Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստականյուրերու հերթական թողարկումն է Փարեփսուզի։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Շահեն Մեղրյան։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ Ամերիկայի Միացյալ Նահանգներու սենատորներ Պադիլյան և Ռուբիոն Փակուի իշխանություններու կողմեն Արցախի շրջափակում հետապարտող բանաձև կներկայացնեն։ Արկայն լրջագույն մտահոգություններ, որ Փակուն հող կնախապատրաստի Արցախին մեջ ագրեսիվ գործողություններու և էթնիկ զտումների իրականացումին համար։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարություն Գրիգոր Մինասյանը Ստարսբուրգ հանդիպել է մարդիրավունքների եվրոպական թաթանի նախագահին հետ, քննարկել են Փերձորի ճանապարհը բացելու վերաբերյալ որոշումը։ Փակվի իշխանությունը թիրախորոված կրակ է բացել իր ասխի ուղղությամբ։ Այսօր Սարդ Նովայի ծննդյան օրն է։ Շահեր Մեղրյան ծնվել է 1982 թվականի հունվար 2-ին Շահումյանի շրջանի Քյուլիստան գյուղը։ Քերազան ավարտելով միջնակարգ դպրոցը 1969 թվականին ընդունվել է Երևանի Պետական Համալսարանի Տնտեսագիտության ֆակուլտետ։ 1975 թվականին ավարտել է համալսարանը և վերադարձել Շահումյանի շրջան։ Աշխատել է որպես տնտեսագետ շրջանի Կոմիտեի միության առաջին քարտուղար։ 1981-1988 թվականներում եղել է պահածոներու գործարանի տնօրեն։ 1988-1991 թվականներին ագրոարդյունաբերության վարչության պետ։ 1991-1992 թվականներին շրջանի շրջկոմի նախագահ և առաջին քարտուղար։ Շահեն Մեղրյան առաջիններն էր, որ սկսել էր կազմակերպել զինված ճոկատներ։ 1991 թվականի օղակ օպերացիոն երկ թշնամին գրավեց Երկեջ, Բուզլուխ, Մանաշտիտ գյուղերը։ Սեպտեմբերում Շահեն Մեղրյան կազմակերպեց հատուկ օպերացիա, որի արդյունքին սեպտեմբեր 11-13-ին ազատագրվեցին 3 գյուղեր։ 1992 թվականի հունիսին Շահեն Մեղրյան Հաթերք գյուղը հավաքեց 25 օգանոց ճոկատ և մտավ Թշնամուտի գունգ։ Հայդուկներու անմիջական օգնությամբ ազատագրվեցին Մարտագերտի շարք 1 գյուղեր՝ Հաթերքը, Ակնաբերդը, Մադաղիսը, Տոնաշենը, Թաստագիրը, Սարսանքեի ջրամբարը։ 1993 թվականի մարտի 11-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության բանակի կողմից ստեղծվեցավ զորամաս, որը հրամանատար նշանակվեցավ Շահեն Մեղրյանը։ 1992 թվականի ադրբեջանական ուժերի վերահսկողության տակ անցած Շահումյանի շրջանի մեջ Չնամու խորհրդի գունքին Մեղրյանի մտահղացմամբ ու նախաձեռնությամբ իրականացվել է Արցախյան ազատամարտի ընթացքին աննախադեպ ու ծավալուն պարտիզանական պայքար։ Շահումյանի անդամներու մեջ գործող հայկական ուժերի եղնիկները ոչ միայն լուրջ խնդիրներ կստեղծեն Չնամու համար, այլև շատերու համեմատ ի վերջո կարող են ազատագրել ամբողջ շրջանը։ 1993 թվականի ապրիլին խոցվեցավ ուղաթիռը, որում էր Շահեն Մեղրյան ու անոր զինակիցներն էին։ Հրամանատարի զոհվել են երկ պարտիզաններու մասը շարունակեց պայքարը, նույնիսկ եղան որոշ հաջողություններ, բայց Շահումյանի շրջան այնուամենայնիվ չազատագրվեցավ։ Շնորհիվ մեր հազարամյակներու պատմություն ունեցող մշակույթի առանձնահատկություններու հայկական զարդարվեստը մշտապես եղել է թե հայ, թե օտարազգի մշակութաբանների ուշադրության կենտրոնը։ Երբ հայերը կարողանային փոքր քիրքերու էջերը զարդարիլ մանրանգարներով, քարին վրա փորագրել ասեղնագործության նման մանրակրկիտ պատկերներ, յուրաքանչյուր նախշի մեջ իմաստներ տնելով, աշխարհի երեսին թե շատ ազգեր անգամ գոյություն չունեին։ Զարդանախշերու պակասմեր արվեստը չի ունեցեր, և այս ոլորտի հին արմատները միշտ զարմացել են անգամ ամենափորձառու մասնակիցներուն։ Առասարակ ամեն ժողովուրդ հաստեղծել է յուր զարդանախշերը, հիմնվելով ավանդույթներու սովորույթների դիցաբանության վրա։ Եվ հիմա ատոնք վերիշելու ամենատարածված ձևերն են հագուստը, զարդերը և աքսեսուարները։ Հայկական զարդանախշերը հատկապես տարազի վրա պատահական տեղերու վրա չեն դրվեր, այլ ասեղնակործվել են այնտեղ, որ հատվածը ռո պաշտպանելու էր, հատկապես կընդգծվեր օձիքի կուրտքի հատվածը, ձեռքերու կողային բացվածքներու եզերն ու քաղանցքը։ Զարդանախշերու ծագումը գրեթե միշտ եղել է փուսական, հատուկ նրբության ոսկեգույն և արծաթագույն թելերով կասեղնակործվեր հարսանեկան շապիկը։ Հատուկ զարդամոտիվներն օգտագործվել քոգնոցներու, անկողնաբարագաններու, աղաքսակներու, խուրջիներ և այլ պարագաներու վրա, Վանի Վասպուրականի մեծ հայքի Արցախի Զանգեզուրի տարազային համակարգերու մեջ։ Աշխարհի մեջ ավելին հայտնի է խաչի սիմվոլը, հայերեն մեծադարդ տ-ն հիշեցնող զարդանախշը, գենաս ծառը, վեցանկյուն ռոմբեր աստղերը, թռչնի պատկերները, կեռերը։ Ամերիկացի սենատորներ Ալեքս Պադիլյան և Մարկո Ռուբինո միավորվել են 5-7 օրը ներգրավելու հակաշրջափակումին մասին փանաձևը ամերիկյան քաղաքացիական հասարակության կոալիցիոն գործընկերներու լայն շրջանագեկ աջակցությամբ։ Փանաձևին մեջ կնշվի փանաձևը կխրախուսե Միացյալ Նահանգներու կառավարությանը և միջազգային հարությանը միջնորդություն ներգրավելու միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհրդին, Եվրոպայի մեջ անվտանգության և համագործակցության կազմակերպությանը և այլ համապատասխան միջազգային մարմիններուն, հետաքննելու ադրբեջանական ուժերու կողմեն հայ խաղաղ բնակիչներու դեմ կատարած ցանկացած և բոլոր ռազմական հանցագործությունները։
Կոչկնե միջազգային դիտորդն է տեղակայել Փերթոյի ճանապարհի եւ Արցախ անվտանգության եւ խաղաղ զարգացումին ավելի արդյունավետ եւ կայուն երաշխիքներով հնարավորությունները ուսումնասիրելու համար։ Կոչկնե նախագահան անհապաղ դադարեցնել Ամերիկայի Միացյալ Նահանգներու ցանկացած նոր ընթացիկ անսպասվող ռազմական կամ անվտանգության աջակցությունը, փակվի իշխանություններում եւ ամբողջությամբ կիրառել ազատության աջակցության ակտի 907-րդ բաժինը։ Կաջակցի Ամերիկայի Միացյալ Նահանգներու պաշտամիջոցներուն գործող օրենսդրական լիազորությունները ներքով փակվի պաշտոնյաներու թեմ, ովքեր պատասխանատու են Արցախի շրջափակումին մեջ եւ դատաշրջանային մեջ հայերու դեմ իրականացված այլափաստագրված մարդու իրավունքներու խախտումներու համար, ինչպիսիք են քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորումը եւ պատմական մշակութային օբյեկտների ոչնչացումը եւ հայերու համար մեծ նշանակություն ունեցող պաշտամունքային վայրերը։ Կաջակցի Արցախի մեջ փակվի ագրեսիայի զոհերու մարդասիրական օգնություն ցաբելու Միացյալ Նահանգներու Եվրամիության ու միջազգային հանրության ճանկերուն։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը յուր գոհնակությունը կհայտնի ամերիկացի սենատորներու կողմեն Արցախի հանդեպ ցուցաբերվող ուշադրության համար։ Ճիշտ է, որ յուրանք, որ սենատորներն իրենք կգտնեն գրավին Միացյալ Նահանգներու կառավարության ու միջազգային կազմակերպություններում փակվի իշխանություններու կողմեն Արցախի եւ արցախցիների իրավունքի ոտնահարումին եւ ցեղասպան քաղաքականության դեմ առավել խիստ պաշտամիջոցներ կիրառելու գործընթացին մեջ։ Արմենպրեսի փոխանցումը Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարության տարածած հաղորդակցության մեջ մասնավորապես կասվի։ Փակվի պաշտպանության նախարարությունը տևական ժամանակին գրեթե ամենօր կեղծ լուրեր կդարած է Արցախին մեջ, ռուս խաղաղապահներու պատասխանատվության կոդին մեջ, Արցախի պաշտպանության բանակի կողմեն հրաթաթարի խախտումներու վերաբերյալ։ Հատկանշական է, որ Ռուսաստանի Թաշնության խաղաղապահներու կողմեն հրապարակվող տեղեկատվական նյութերու մեջ արձանագրվել են հրաթաթարի միայն ադրբեջանական կողմն խախտումներ։ Կոչկնենք Ռուսաստանի Թաշնության խաղաղապահ ուժերուն խստագունես հետևել հրաթաթարի ռեժիմի պահպանումին եւ հետաքննել փակվի իշխանությունների կողմեն հնչեցվող բոլոր դեպքերը, հանրանորեն ներգրավելով իրերու ողջ դրությունը։ Հայաստանի Հանրապետությունը վստահ է, որ Արցախի ժողովրդի իրավունքների անվտանգության հարցերու հասցեակրումը միջազգային մեխանիզմի շրջանակներու մեջ փակուստ Ստեփանակեր երկխոսության միջոցով հրատապ է եւ անհետաձգելի, եւ միջազգային հանրությանը կոչ կնաճակցել այս գործընթացին։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կարևոր կգտնե, որ Արևելյան Հայաստանի օգտգործ նախարարությունը կդատապարտե փակվի իշխանությունների կեղծ եւ սդահոտ տեղեկատվությունը կոչ կնա միջազգային կառույցներուն, աչալուր ճելալ փակվի իշխանություններու վարքագծին ու սդահոտ հայտարարություններուն, որոնց մեկ անգամ չէ, որ անցարցել են եւ նույնիսկ դատ են բացել փակվի իշխանությունների դեմ մարդու իրավունքների եվրոպական թատանին մեջ Շուշիի փախստականներու հարցով, ովքեր վտարվելով յուրյան ստանդարտներին այսօր մացել են առանց կարգավիճակի եւ անդուն։ Հայաստանի Հանրապետության արտադատության նախարար Գրիգոր Մինասյան երկու օրյա աշխատանքային այցով կգտնվի Ֆրանսիա Հանրապետության մեջ։ Աշխատանքային այցի նպատակն է Եվրոպայի խորհրդի բարձրաստիճան աշտոնատար անձանց հետ քննարկել Հայաստանի Հանրապետության Եվրոպական խորհուրդ համագործակցության շրջանակեն արտադատության նախարարության բարեփոխումային նորակարգը, մասնավորապես մարդու իրավունքների պաշտպանության, ժողովրդավարության, օրենքի գերակայության ոլորտներում մեջ քրանցած համատեղ ձեռքբերումները եւ համագործակցության հեռանկարները։ Կողմերը քննարկեն դաստիարավարական համակարգի մեջ մարդու իրավունքներու պաշտպանության ոլորտին մեջ Հայաստանի Հանրապետության ստանձնած միջազգային պարտավորություններու խախտման հիմքով քաղաքապահական վարույթներ կառուցելու եւ կադրողական վարույթների վերաբերյալ թաթարանի որոշումները։ Նախարար Մինասյան հատուկ ընդգծել է Հայաստանի ընդդեմ փակվի իշխանություններու կանգատներ շրջանակներու մեջ Հայաստանի Հանրապետության կառավարության պահանջի հիման վրա եվրոպական թաթարանի կողմերի միջանկյալ միջոցներ կիրառելու մասին որոշումները, որոնք վերաբերում են 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքին, ինչպես նաև ատոնցում է ետք փակվի իշխանությունների կողմեն խաղաղ բնակչության կերևարված եւ պահվող անձանց նկատմամբ թույլ տրված կոնվենցիոն խախտումներուն։ Մինասյան կարևորել նաև մարդու իրավունքների եվրոպական թաթանի ընդունած միջանկյալ որոշումները, որոնցով փակվի իշխանություններում պարտավորեցրել է ապահովել Փերթոյի ճանապարհով անհրաժեշտ տեղաշարժը։ Կողմերը քննարկել են նաև Եվրոպայի խորհրդի նախարարներու կոմիտեի մարդու իրավունքների եվրոպական թաթանի վճռներու կատարումը վերահսկելու արգա մեխանիզմները։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը հիշեցնել է, որ փակվի իշխանությունները պետք է անհապաղ դուրս գան Արցախի բոլոր բռնազատված տարածքներեն։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարության տարածած հայտարարության մեջ մասնավորապես կասվի. Փակվի իշխանության զինված ուժերը հունիսի 13-ին հերթական անգամ թիմելով ուժի կիրառումին կրակեն բացել Հայաստանի Հանրապետության երազխ բնակավայրին կով տեղակայված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի թիրքերու և քաղաքացիական նշանակության օբյեկտներու նկատմամբ։ Հատկանշական է, որ ադրբեջանական կողմը թիրախորոված կրակեվար էր երազխ գտնվող Օտարեգյան ներդումների միջոցով կառուցվող մետալուրգիական գործարանի ուղղությամբ։
Այսօր նախորդները այն փակ իշխանության կեղծ մեղադրանքները հայկական կողմի հասցեին վերոնշյալ գործարանի կառուցման վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության նախորդի վարդեն հայտնել էր, որ գործարանի կառուցումը լիովին ինքը համապատասխան է յուր միջազգային պարտավորություններուն։ Այժմ քննարկելով կառուցվող գործարանը, փակ իշխանությունը բացահայտ հարմարանք ցուցաբերել է Հայաստանի Հանրապետության միջազգանորեն ճանաչված սահմաններու, մարդու իրավունքների և միջազգային իրավունքի նկատմամբ։ Ավելին փակուն հետևողականորեն կապացուցել, որ Հայաստանի Հանրապետության հետ բոլոր ուղղություններով բանակցային գործընթացներում մեջ կարաշնորթվի միայն ուժի ապարոնի կիրառմամբ յուր ցանկալի լուծումները Հայաստանի Հանրապետությանը պարտադրելու սկզբունքով, ինչի համանվաստող կամ խրախուսող միջավայրը կընկալի միջազգային հանրության մեղմ արձագանքը և ամենաթողությունը։ Ուշմիջնադարու հայ մեծ բանաստեղ Սայատնովա, իրականաուն մագանունը Հարություն Արութին Սայադյան, ծնվել է 1712 թվական հունիս 14-ին Թիֆլիս։ 12 տարեկան անոր տված են արհեստի սովրերը ջուլհակություն և կարճ ատեն այնքան է հմտացել, որ կդավ գործով նոր թազգայ է պատրաստել։ Երկնուրյաշտությունը անոր հմայրեն դեռ փոքրութեն է, գուցեև հոր ու մոր ազդեցությամբ։ Մինչև 30 տարեկանը Սայատնովան կատարելով գործվել է շուղական արվեստի մեջ, սովրեր եղանակներ և պարզ ու խառը չափեր, հորին էլ խաղեր հարմրցնելով հատուկ մեղեդիներ։ Հավանաբար երկար տարիներ շրջել է մերձավոր արևելքին մեջ եղել Պարսկաստան, Հնդկաստան և Արևմտյան Հայաստանի տարբեր շրջաններ, ուխտի գնացել հայաշուղներու հովանավոր Մշո Սուրբ Կարապետի վանքը, տարոն մինչև որ ձեռք է բերել համընդհանուր ճանաչում, մկրտել որպես Սայատնովա երգի որսորդ։ Սայատնովա մեծ ծառայություն ունի ուշմիջնադարի հայ քաղաքականության ու հոգևոր մշակույթի ասպարեզին մեջ։ Նա հայոց կուսանական ժողովրդական քնարեկության բարձրակետն է, բնութեն է սրալորեն օժտված արվեստագետ։ Նա հայ իրականության մեջ առաջին բանաստեղծն է, որ բազմալեզու ստեղծագործության մեջ դեր է խաղացել Կովկասի ժողովուրդների հոգևոր մերձեցումին գործին մեջ։ Սկսած 18-րդ դարեն երկրորդ կեսեն անորազացություն են կրել վրա ցիատրփեջանցի հայ շատ բանաստեղծներու աշուղներ։ Սայատնովան յուր հաստատուն տեղն ունի նաև վրաց քնարերգության պատմության մեջ։ Անոստեղծագործությունները թարգմանվել են աշխարհի շարք մլեզուներով։ 1963-ի խաղաղության համաշխարհային խորհրդի որոշմամբ նշվեցավ Սայատնովա Էցենեզյան 250-ամյակը։ Լուրերու ավարտին կուն կդրինք հայ ժողովրդական երգ Սայատնովա Նազանի «Մացեք, փարիավ»։